Փոքր ժամանակից սեր կար դեպի նկարչությունը, ընտանուր, միշտ տոն պատերը ես ու եղբայրս նկարում էինք։ Ծնողները տեսնելով այդ ամենը, ուղղորդեցին դեպի արվեստի քոլեջ, որտեղ սովորել ենք երբ արվեստ բաժինը։ Ծառայությունից հետո արդեն եկել եմ, ընդունվել եմ մանկավարժական ինստիտուտ, կիրառական արվեստ բաժինը, որտեղ մագիստրատուրա սովորելուց հետո արդեն ստեղծել ենք մեր արվեստանոցը։ Մեր շնչանքի աղբյուրը բնությունն է, կենտանական աշխարհադարձությունները, տերևի ձևը կամ ծաղիկի գույնը, բացի արվեստանոցի նկարչականից նաև ունեմ դեկորատիվ թռչունների մեծ հավաքածու, որտեղ կան մոտավոր մինչև հիմա արդեն հասնում են 300 առանձնյակից ավել, թուտակներ, ամայդիններ, դեղծանիկներ։ Արվեստանոցի միջավայրը կարելի է բազմազան է, ընկերների հետ հանդիպումներ, տարբեր քննարկումներ, մտքերը կիսելու մի միջավայր է, որտեղ նաև սկսնակ նկարիչներին, ուսանողներին ինքը մի ոգեշնչանքի աղբյուր է։ Նաև նկարում եմ կավի ծափսեր, ումևա թեմաներով, տարբեր ռակուրսներից նկարված դեկորատիվ լուծումներ, ոչ ստանդարտ ձևով ներկայացնել Գյումրին ավելի կունագեղ, հայկական գորգերի զարդանախշեր, մանրանկարների ինչ-որ դետալներ, տարբեր ժայռապատկերներից ինչ-որ հատվածներ, հայ նկարիչների հայտնի գործերից փոքր կրկնօրինակներ։ Սիրում եմ ճանապարհորդել հեծանիվով տարբեր տեղեր բնության մեջ, քաղաքից այդ ամեն ինչից կտրվում ես, որտեղ բնական է ամեն ինչ, ծառները, ձեներն է, չնեմ, կենտանիների, քամինն է, ամեն ինչը։ Կազմակերպում եմ հեծանվային արշավներ, տանում եմ Շիրակի մարզում հետաքրքիր տեսարժան վայրեր։ Բացի գեղանկարչությունից նաև զբաղվում եմ ստեղիտ արտով, ծմրվա տարբեր տեղերում ունենք աշխատանքներ, հիմնականում Գյումրին է թեման, ներկայացնել Գյումրին ավելի նեղ, այսպես ուրախ։ Գեղանկարչության մեջ, դեկուս ստեղիտ արտի մեջ, դեկուս մի փոքր իր պատրաստելով, ուզեմ եմ, որ ցանկացած մարդու դրական էներգիա փոխանցվի ու ինքն է իր այդ ուրախությունով լցվելով այդ ամենը փոխանցի մեկը մյուսին, որ փողոցով քայլելուց, քաղաքը տեսնելուց դու միշտ զգաս են դրական էներգիան։ Առաջիկա պլաններից է մի հատ մեջ ենք ունենալ արվեստանոցի համար, որտեղ երեխան մտնելով ծանոթանա գեղանկարչության հետ, կերամիկայի, նաև եթե օվանավոր լինի ստեղծել մի այգի, որտեղ այցելուն կարող է տեսնի դեկորատիվ թռչուններին ազատ պայմաններում, ոչ թե փոքր վանտակների մեջ։ Հուսով եմ մեր այսօրվա աշխատանքը մեջը պիտք պարգևի գյումրեցիներին և հյուրերին։